Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամիկրոսի պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր եւ նոր խորհրդանում նույնպես ազգային ժողովի պատգամավոր ընտրված Էդվան Մարոկյանը, շնորհակալություն։ Չնայած ես ձեզ պետք է շնորհավորեմ իհարկե ընտրվելու կապակցությամբ, բայց մի բան էլ ասեմ, որ հասարակության մեջ ինչ որ մի տեսակ դեպրեսիվ վիճակ է, ինչ որ այդպիսի բան նկատում եք, թե չէ։ Ճիշտ ասած, եթե նայենք Facebook-ը, սոցիալական ցանցերը, կա եւ դեպրեսիվ հատված, եւ կա շատ ուրախ եւ չի ասի շատ ինչ ուրախանալու բան կա, բայց կա գնահատող հատված։ Ինչ հրաբերում է դուրս սոցիալական ցանցերից, ես կարող եմ ասել իմ շփումներով Երևանում շատ ջերմ ու շնորհավորական ուղերձներով լի շփումներ կան, փողոցով քայլում են մարդիկ։ Որ ես չեմ ճանաչում, որ քաղաքացիներ կանգնացնում են, ողջունում են, շնորհավորում են, ասում են, ձեզ են կընտրել։ Լոռու մարզի շփումս Վանաձորի, քանի որ երկու տեղերում եմ եղել ընտրություններից հետո, շատ ովքեր որ ինձ իմ հետ շփվում են, շատ բան անտրամադիր, շատ հիասթափված բան մտածում կա, որովհետև ինչպես գիտեք, Լոռու մարզում ամենաբարձր տոկոսն է ստացել հանրապետական կուսակցությունը եւ ես ինքս չեմ ընտրվել Լոռու մարզի պատգամավոր, այսինքն այնտեղից ռեյտինգային մանդատ չի հասել մեզ եւ 3 հանրապետական պատգամավոր ընտրվել, մի պատգամավոր էլ Բարգավաճ Հայաստանից։ Եվ մարդիկ ուղղակի իմանալով թե ինչպես եմ ես աշխատել այդ 5 տարիներին, ուղղակի չեն կարողանում ընկալել ինչ հապատալ է։ Էս ինչա, ոնց կարող է լինի, որ այնքան ձայն չկա, ինչքան որ անհրաժեշտ է ռեյտինգայինով մանդատ վերցնել։ Այսինքն այնտեղ կա այդ բանը, հուսահատ, հիասթափված, դեպրեսիվ բանը, բայց Երևանում ես դա չեմ զգում։ Երևանում միայն դրական պոզիտիվ շնորհավորանքներ, դեռ մարդ չեմ տեսել, որ ասի այսինչ վատ բան եղավ կամ բան։ Դա պայմանավորում եք Լոռու մարզի արդյունքները, պայմանավորում եք Տաշիրի Սամվել Կարապետյանի, այսպես ասենք, աշխատանքով։ Ես դա պայմանավորում եմ հանրապետական գուսակցության բոլոր տեխնացուների, այնտեղ միայն Սամվել Կարապետյան, Կարեն Կարապետյանը կուսակցի։ Հա, հա, եղբայրը, հա։ Այո, այնտեղ զանգվածային ընտրակաշարքա բաժանվել, որի մասին այդ օրը հայտարություններ են կարել, մարդիկ են բերմային ենթարկվել եւ չգիտեմ նրանց ճակատագիրը ինչ է եղել։ Բայց գիտեք, ընտրակաշարք բաժանելը մի հատվածն է, ասենք բաժանել են ինչ։ Եվ երկրորդ հատվածը, այդ նրանք են, ովքեր որ այդ ընտրակաշարքը պատրաստ են վերցնել ու իրանց երեխաների ապագան վաճառել մի օրվա, չգիտեմ, 10,000 դրամի, թեկուզ 20,000, թեկուզ 30,000 դրամի համար։ Ինձ երբ որ մարդիկ ասում են, գիտես ինչ կա, պետք չէ մարդկանց մեղադրել, ժողովուրդը միշտ իմաստ ունի, ժողովրդին սխալ է մեղադրել, ես ժողովրդին չեմ մեղադրում։ Վերջերջո կա, ասենք, 120,000 մարդ, որ գնացել 122,049 մարդ, որ գնացել երկու դաշինքին անդրել եւ մենք ակնացանքով ենք մոտենում այդ մարդկանց։ Բայց նաեւ կա մի քանի 100,000 եւ ավել քաղաքացիներ, ովքեր այլ մոտեցումներով են քվեարկության մասնակցել, եւ ընտրակաշարք վերցնելու process-ը դա ուղղակի հատային process չի։ Երեք սրա մասին քննարկում եմ մանրամասն, մի հատ բացել եմ կուզենայի եթերում էլ բացել։ Տեսեք, process-ը ոնց է։ Սկզբից գալիս են քեզ, ասում են, քեզ ցուցակագրում ենք, որ քեզ կաշարք տանք, դու ընտրես ես ինչին։ Ու կապի չունի, այն ինչ ուսուցակցության, որ ուսուցակցության ուզումա լինի։ Դու ասում ես այո, համաձայնությունը տալիս ես, ասում են դիանոզգանունը դու, անազգանունը տալիս ես։ Հետո գալիս են ասում են անձնագրի տվյալն էլ դու, դա էլ ես տալիս։ Հետո գալիս են ասում են դե փողը վերցրու, փողը վերցնում ես։ Հետո գալիս են ասում են դե արի մեր մեքենայով գնա ընտրելու։ Դու նստում ես իրանց մեքենան։ Հետո հասնում ես տեղ մտածելով որ շատերն են եղել այդպես, որ կգնամ ուրիշին կընտրեմ։ Մեկ եկեք հետ քեզ ասում են այս մեր թաղի գագասիկը հիմա քեզ կուղեկցի, որտեղ դու քորես կամ չգիտեմ։ Ինչ եմ այդ ձեով ասում, էլի, հա։ Դու չես տեսնում, դու չես լսում, դու բան ես, անթամալույց ես, բայց ասենք մարդու նեմ ես երևում, էլի, որ նորմալ կարա գնա։ Ինքը հետդ կգա, որովհետև մենք գիտենք, որ կա դու ես խափես։ Մի հատ էլ վերջում այդ մարդուն վաստացնում են դրանով։ Բայց այդ մարդը, պարոն Աբրահամյան ջան, գնում է այդ դրան։ Այդ մարդը մինչև վերջ հերթականությամբ քայլ առ քայլ գնում է դրան։ Եվ կա կոնսենսուս այդ մարդու ու այդ մարդու այդ նման վարվող մարդու միջև, որը որ ընդդիմությանը ինչքան լավ ուզում է մեղադրի, շատ բարդ հանդիմությունը մտնի այդ դաշտ այդ երկու մարդու կոնսենսուսի մեջ ու քանդի այդ կոնսենսուսը։ Ու ինքը գնում է քվեարկում է։ Էլեք ինչ եմ ասում երեք։ Երեք մի քաղաքացին ինձ ասեց. «Դե ասում եք փող են բաժանել բան, բայց դե ոչ չբաժանեին մարդիկ, այտենց չէին անի»։ Ես ասացի,
կա տվյալ, որ որևէ մեկը կարող է պնդել, որի գլխին ատրճանակ են դրել, եւ ասել են պետք է փողը վերցնես, ու հետո 10 քան զնագրի տվյալը, հետո անունդ, հետո գազ նստես մեր մեքենան, հետո մենք քո այդ մարդ կդնենք, ինքը գա քվարկ, եթե չէ կրակում ենք քո գլխին։ Ասում եմ դա չկա տես տվյալ, ասում եմ դա մեկ ասի ինձ։ Այսինքն այդտեղ վերանում այդ հարցը, ինչ ա նշանակում, բան դե չէին կարա, դե շատ էր այս օրերին խոսակցություններ կանեն, որ մարդիկ կան ասում են բանա, որ դե վերցրել ենք, ոնց խափեինք։ Այսինքն դուրս ա գալի, որ մենք ազնիվ ենք բանը հանցագործության մեջ, այսինքն մենք ճիշտ ենք համարում փող վերցնելը, բայց սխալ ենք համարում խափելը, հետո այդու ինչ որ փող է վերցրել էլի։ Իսկ փող բաժանողները, ես դա ասեմ, ապուշ չեն։ Նրանք հասկանում են, որ փող բաժանները պետք է այդու ինչ որ ձև մտածեն, որ հսկեն։ Հիմա մի մասը ասել են նկարեք բերեք, այ ժամբյոնից եմ այդ տարել։ Մի մասը ասել էին թերթիկը հանեք բերեք տեսնենք։ Բայց վերջում տեսան, որ այդ անժոյի իմամբյոնի հայտարարությունից հետո այն տեսավորովա կոր պատրաստեց, թե ինչպես կարելի է շրջանցել, դա ի՞նչ արեցին։ Բոլորի հետ մարդ էին դրել։ Այսինքն դուք տեղամասերով, բոլոր տեղամասերով մարդ, ասում ենք ինչ ես ուղեկցում, ասում են չի տեսնում իհարկե։ Ունեք տվյալներ, որ զանգվածաբար մարդկանց ներկայացնում էին որպես քույր։ Ուրեմն, ասենք եթե 100 մարդ մտել էր քվյարկության, ոնց էլ լորու մարզում կարող եմ ասել, երևի ամեն 10-րդ, ամեն 8-րդը, ամեն 7-րդը կամ էլի ավելի կարող եմ իջնել, այո, մեր վստահված անձերն ասում են, որ ուղղակի զանգվածային էին այն դեպքերը, որ ասում են ես չեմ կարող։ Գալիս այն ձոքնի, ուղեկցողը։ Ոնտեղ արձանագրություններ են կազմում, բաներ են կանում, բայց կա կոնսենսուս այդ մարդկանց միջև։ Դու ի՞նչ անես, ասես դեմը կանես, ասես մի քվյարկի, իրավունք ունես գնաս, հետո ասեն, օ՜, դու միջամտում ես ընտրական պրոցեսին, մի հատ էլ արի քո նկատմամբ քրեական գործառույթ։ Ես ինքս փաստաբան եղած ժամանակ պաշտպանել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի վստահված անձի, որը որ փորձում էր կանխել ընտրակերտիկները տեղամասում։ Եվ իրան ասում են, դու ընտրական պրոցեսին միջամտում ես, ասես չէ, ու քրեական գործային հարցեր մարդու նկատմամբ։ Բաղականին հայտնի դասախոս կին Վանաձորում այդ կնոջ նկատմամբ քրեական գործ էին հարուցել։ Հիմա վստահված անձերը նաև այդ գիտեն։ Հիմա ասում են, հա, այս մարդը բայց ոնց որ տեսնում է, բայց ոնց որ ինքը, ասենք, խնդիր չունի, կուրություն չունի, բան չունի։ Չէ, չէ, ասում եմ, ես չեմ տեսնում։ Այս երեխեն պետք է ինձ օգնի։ Հիմա դու ի՞նչ անես։ Իսկ այդ բրոկերները, հա, բաժանողները, դրանք էլի հազարավոր մարդիկ են, չէ՞։ Ուրեմն այդ process-ի մեջ, պարոն Աբրահամյան, ներգրաված են հազարավոր մարդիկ։ Ասենք, չի լինում էլի այնպես, որ ինչ որ հանրապետական մի հոգի դա բան անում, կազմակերպում։ Հազարավոր մարդիկ այդ process-ի մեջ ներգրաված են։ Հիմա է, նաև թերթերում կան լուրեր, որ եթե ընտրական process-ի մեջ են, հիմա գնում են ու այն տեղերում, որտեղ հետ են ուզում փողը։ Դա բոլորը սա գիտեն, չէ՞։ Ինձ 2 օր առաջ զանգել էր ոստիկանապետ Վանաձորի բաժիններից մեկի։ Ասում է, դե որ ասում եք բանը զանգվածային է, բանը բան, տվյալ ունեք։ Ասում եմ, բայց դուք մարդիկ եք բերման ենթարկել։ Հարցակննեք։ Ես օպերատիվ ծառայություն չունեմ, ես ագենտուրա չունեմ։ Դուք պետք է իմանա, գնացեք քթեք։ Ամբողջ երկիրը խոսում է, չեք կարող իմանալ ով ավում փոխել։ Այսինքն դուք եւ ես չենք կարող այդ կոնսենսուսը մեջ մտնենք, հա, այդպես։ Ես կարծում եմ կարող ենք քարոզարշավի ագիտացիայի միջոցով, ինչը մենք արեցինք Երկդաշինքի քարոզարշավի ընթացքում։ Ամեն կերպ հասցրեցինք այդ մեսիջները տեղ։ Հիմա դա որքան աշխատեց ու որքան մարդու վրա։ Մի կողմից կա 1 միլիոն ծայրահեղախքած մարդ, մի կողմից կան այդ ծայրահեղախքած մարդկանց կաշառող մարդիկ, մի կողմից կա ցածր վստահություն ընտրական ինստիտուտների նկատմամբ, երբ որ մարդը ասում է, «Էն մեկը իմ ձայնից բան չի կախված, գոնե 10,000 դրամ վերցնեմ»։ Ու մենք անընդհատ աշխատում ենք դրա, որ հենց քո ձայնից բան է կախված, որ գոնե նրանք, ովքեր որ այդպես են կարծում, գոնե այդ պատճառով այդ գումարը չվերցնեն, չգնան այդ քայլին։ Եվ հիմա մեր մեթոդաբանությունը, մեր հնարավորությունը, մեր ռեսուրսը թույլատվել այնքանի, որքանի որ թույլատվել։ Հիմա մենք պաշտոնապես ասել ենք, որ այդ 120,000, 122,000 49 ցայները, որ տրվել են Երկդաշինքին, եկեք հասել են Երկդաշինքին։ Մենք հսկել ենք մեր ցայներից, մենք չունենք դեպք, որ վերծրած լինեն դրած ինչ որ այլ մյուսի ցայների։ Եթե նման դեպք մենք կարողանայինք արձանագրել, մենք վերաաշխարհ կտայինք, դիմեինք դատարաններ։ Նաև ուրիշ բան է ասում, եթե մարդը սրբորեն հավատա ձեր ընտրական նախընտրական խոստումներին, ենթադրենք դուք խոստանում եք մի հատ շեյխի միջոցով, ասենք 10 միլիարդ դոլար, եթե նա հավատա, որ իսկապես դա կբերվի, նա կարող է շատ հեռու ուղարկել այդ ընտրակաշարք, բայց նա չհավատաց։ Կա այդ փաստարկը, բայց առաջին հերթին այդ մարդը պետք է հավատա, որ ոչ թե մենք կարող ներդրում անել, այլ պետք է հավատա, որ իր ձայնը տեղը հասնում։ Տեսեք, երբ որ ընդդիմություն է Հայաստանում, ամեն ընտրությունից հետո ասելա, որ ընտրությունը տոտալ կեղծվելա։ Այս սաղ ինչ կա կեղծվելա, սաղ կեղծավ, սաղ բանա։
մարդկանց մոտ 25 տարի բանը ձևավորվել է կարծիք, որ միշտ ընտրությունները կերծվում են։ Դե որ եթե միշտ կերծվում են, հիմա ես ասեմ շեխից 10 միլիարդ եմ վերելու, թե 25-ը մտածում ասում եմ, մեկ այսի չի ընտրվելու, ուղղակի կերծելու են։ Այդ շեխի փողն է չի հասնելու Հայաստան, բայց ես նախ 10,000 դրամ այստեղ ա կամ նախ ինձ գործից կարող ահանեն կամ նախ աղբորս բանեն խոսք տվել, ես այս նախդի հետևից գնամ։ Ու մյուս կողմից նաև այստեղ պետականության մտած բանկա էլի, ասենք այդ պետք է հասկանանք, որ վերջերջում մենք պետություն ենք կառուցում։ Այսինքն այդ մտածողությունը, որ մենք կարողանանք ավելի շատ արմատավորել, մարդը, ասենք անգամ եթե չհավատա, որ մենք շեխից 10 միլիարդ դոլար ենք բերում, նա իր ձայնին գոնե ինքը կասի, ախպեր, ես իմ խղճի հանդեպ հանգիստեղն եմ։ Ես քաղաքացի եմ, 5 տարին մեկ մի ձայն ունեմ երկիրը կառավարելու, գնամ հենա ես իմ տեղը, ես իմ գործը անեմ։ Այսինքն կարող են այսպես մտածել։ Եվ իզուր չէ, որ ոչ թե մեր մարզերի տեխնատուները թույլ են եղել կամ բան։ Ուղղակի Երևանում այդ ընտրակաշարքի ադմինիստրատիվ ռեսուրսի հնարավորությունը սահմանափակ է։ Ինչու՞, որովհետև երկրի միջին խավը կենտրոնացած է Երևանում։ Դրա համար են ավելի շատ ձայն մենք կարող ենք տանել Երևան քաղաքում։ Եվ մարզերում էլ ունենք ուժեղ տեխնատուներ, ուժեղ տարածքային կառույցներ, բան, բայց կարողացել ենք անել այնքան, որքան հնարավոր է եղել այդ զանգվածային ադմինիստրատիվ ռեսուրսի եւ ընտրակաշարքի բանի պայմաններում։ Հիշում եք մեր նախորդ հուսակցություններից մեկը, դուք ասացիք, որ շատ վատ կլինի, եթե այդ ռեյտինգայինները լինեն, որտեվ ռեյտինգայիններն են այդ ընդրակաշարքի եւ կերտիկների լոկոմոտիվը, այսպես ասած, բայց եթե նույնիսկ այդպես լինի, մենք միևնույնն է խաղալու ենք կանոններով։ Դուք հաստատում եք, որ պետք է խաղալ կանոններով։ Ես տեսեք, մենք ռեյտինգայինի մեջ ռեյտինգայինին ենք մարտահրավերն ետել։ Ոնց կարող եմ օրինակներով ասել։ Հիմա ռեյտինգային ընդրակարգի մեջ ավան մասիվ Նորքի զանգված, հա, այդ ընտրատարածքում եղել է Միրան Պողոսյան, Ռոբերտ Սահակյան, պատկերացնում եք մարդիկ, ովքեր պատկերացնում եք ինչ գումարներ է ծախսվել, այդտեղ ինչ ռեսուրս է դրվել։ Ու եղել է Մանե Թանդիլյան, ասենք։ Ու Մանե Թանդիլյանը այդ տարածքից ընտրվել է։ Մենք այդ կանոնի մեջ իրանց կրել ենք։ Այդ կանոնի մեջ իրանց, ասենք, երրորդ տեխնացուն չի ընտրվել։ Մենք այդ կանոնի մեջ Դավթաշեն համայնքում հաղթել ենք։ Գևոր Գորգիսյանը ընտրվել է падգամավոր։ Դուք ինձ ասեք դեպք, հիշեք որ թվի, չգիտեմ որ թիվը կարող գնալ հասնել, որ Երևան քաղաքից ընդդիմադիր падգամավորը ընտրվել մեծամասնական ընտրակարգով։ Սա մեծամասնական ընտրակարգը քողարկված։ Հիմա մենք 4 падգամավոր ունենք Երևան քաղաքից ընտրված ընդդիմադիր։ Նիկոլ Փաշինյանը, Արադ Միրզոյանը, Մանե Թանդիլյանը, Գևոր Գորգիսյանը։ Ինչի է այդ ձևի դեպքը։ Եվ հետևաբար Երևանի ավականու ընտրությունների դուք կունենաք ավելի լավ ցուցանիշներ, այսպես ասենք։ Ես կարծում եմ, այո, որովհետև մեր տոկոսային հնարավորությունները նաև ճնշվել է գյուղերի ու մարզերի հաշվին։ Վերջին հաշվով տեսեք, օրինակ ես հիմա նայում եմ գյուղեր կային, որի վրա մենք ժամանակ ենք ծախսել, որոնց վրա մենք ժամանակ ենք ծախսել, երկար ճանապարհ ենք գնացել, հասել ենք, կազմակերպել ենք հանդիպում, բոլորի հետ զրուցել ենք անհատական բան, վերջում նայում ենք այդ գյուղի տալ ենք 25 զայն։ Այսինքն վերջում մարդիկ ու այդ խոսակցությունները, որ ասենք մենք սաղս ձեր հետ ենք, բան, դի մի բան արեք, մի բան եղնի, մի բան փոխեք, բան, վերջում մարդիկ գնացել են տրել են հանրապետական կուսակցությանը։ Լոռու մարզի ամենաախքատ, ամենախայտառակ վիճակում գտնվող գյուղերը 80%-ով հայկային ձայնն է։ 75-80, 85 ունենք։ Մեր վստահված անձերից փոքր եղբայրս, կրտսեր եղբայրս Էդգարը Մարուկյանը իր պատի վրա դրել է հերթականությամբ Լոռու մարզի որ գյուղում հայկան 75, ասենք 60-ից ցածր չկա տոկոս։ 60-ը չկա։ Ինչքան աղքատ, այնքան շատ են հայ։ Ինչքան աղքատ ու ես ձեզ ասեմ, ինչքան բողոքավոր։ Ու ինչի ենք մենք սա շատ հանգիստ ասում։ Որովհետև այն յուղերը, որը որ մենք ասում ենք, այդ տեղերում մենք վստահված անձ ենք ունեցել։ Ասենք տեղամասում բան չի եղել։ Մարդիկ գնացել են իրենք իրենց ձեռքով վերցրել ՀԿ-ի թերթիկը ու ընտրել են ռեյտինգայինով։ Եվ մյուս բան, երբ որ դուք ասում եք ռեյտինգայինների մասով, չէ՞, ռեյտինգայինները։ Նայեք ՀՀԿ-ն համամասնական ձայն չի տարել։ Երբ դաշինքը համամասնական 15,000-ից ավել ձայնը տարել։ Հանրապետական կուսակցությունը համամասնական ձայն տվող չի։ Դա ինչպես է քաշվում։ Որովհետև ՀՀԿ-ի քվեաթերթիկը դատարկ, որևէ մեկը չի գցել քվեաթերթը։ Կամ եթե գցել, ասենք կարող 100 հոգի է գցել։ ՀՀԿ-ի քվեաթերթիկը բոլորը գցել են ռեյտինգայինին ընտրելով։ Պարտադիր, պարտադիր։ Այսինքն ի՞նչ է տեղի ունեցել։ Որ կուսակցական բրենդը հիմա դե հազարավոր մարդիկ, ես ասում եմ 15,000-ից ավել, գնացել վերցրել են ելգդաշինքի քվեաթերթիկը, դրել են ծարի մեջ ու տալ են քվեարկել ելգդաշինքի օգտի։ Այսինքն բրենդին ձայն են տվել։ Իրենց մոտ կոնկրետ անձանց են ձայն տվել, ովքեր իրենց վարչական լծակով, ադմինիստրատիվ եսիմինչերով, վախացնելով, փողով, պաշտոնով,
չգիտեմ, սիրով ու հարգանքով նաև էլ է եղել, այդ ձայնը հավաքել են։ Դա ինչ կապ ունի ՀՀԿ-ի հետ։ Դե ես օրինակ ընտրել եմ ազատ դեմոկրատներին, ես չեմ էլ նայել հետևի մասում ով է։ Ազատ դեմոկրատներին կոնկրետ ձայն եք, ոչ թե ինչ որ անհատի այնտեղ։ Բրենդին եք դուք ընտրել։ Ես դա մասին եմ խոսում, որ իրանք ասում էին համամասնական, քաղաքականացնում են ընտրությունները, բան էսա պարլամենտարիզմը, բանկը լինի, բան դա տեսանք ու մենք սրա մասին, ես ինչ որ եղել, հա։ Երբ ես առաջիններից եմ եղել, ես երբ որ հատ նկարագրել եմ թե ինչ հա տեղի ունենալու ու տենց էլ եղել։ Երևանի ավականո ընտրություններում ես խնդրում եմ մի բան պարզաբանեք։ Նիկոլ Փաշինյանը, հա, եւ մնացածները իրենց տեղնացությունները ցուցակով առաջ են քաշում։ Հիմա նա պետք է հրաժարվի մանդատից պատգամավորի, որպեսի մասնակցի այդ ընտրաշարի, թե ոչ։ Ոչ։ Մասնակցելու համար հրաժարվելու կարիք չկա։ Եթե Նիկոլ Փաշինյանը Ելդաշինքի համամասնական ցուցակը հաղթի ընտրություններում, իսկ մենք մասնակցում ենք հաղթելու համար, որովհետև անիմաստ է ուղղակի մասնակցելու համար այս պարագայում, այս արդյունքներից հետո։ Մենք մասնակցում ենք Երևանի կառավարումը վերցնելու համար։ Եվ այդ պարագայում, այո, Նիկոլ Փաշինյանը կդնի իր մանդատը եւ կդառնա Երևան քաղաքի քաղաքապետը։ Այն մարդիկ, ովքեր թիմը ներկայացած է 60-ից ավել ընտրացուցակը համամասնական, նրանք լինելու են ավականու անդամներ եւ Երևանի նոր 21-րդ դարի կրթություն ստացած կառավարիչներ մեծ մասը այդպեսին են։ Մենք նաև ներգրավել ենք, ասենք, փորձ ունեցող մարդոնը, Տիկին Բախշյանը, ցուցակիչ 4-րդ համարն է, հենց այս պահին գործող Երևան քաղաքի ավականու անդամ։ Եվ մենք գնում ենք քաղաքի, Երևան քաղաքի կառավարումը վերցնելու եւ դրա ռեալ հնարավորությունը կա եւ անզիջում պայքարը լինելու հենց հաղթելու համար։ Դե պաստորեն ձեր եղբայրը Վանաձորում նույնպես հաղթեց, բայց տեսակ թե ինչ եղավ։ Մենք Վանաձորում ստացել ենք 10800 ձայն, 11000-ի կարգի ձայն։ Հանրապետական կուսակցություն ստացել է 14000 ձայն։ Եվ օրինաց երկիրը 5000-ի կարգի, Բարգավաճաստան 2000։ Ես որ ինձ Վանաձորում ասում են, բայց այն ժամանակ է ընտրեցինք, չեղավ, ասում են, բայց այն ժամանակ դուք մեզ տվել եք 10 մանդատ։ Այդ 10 մանդատը կա ծառայումա ձեզ։ Հիմա Երևան քաղաքում կտան մեզ այնքան մանդատ, որը բավարար է քաղաքապետ ընտրելու։ Ելդաշինքից կլինի քաղաքապետ ու Երևանում իշխանապահություն տեղի ունենա։ Մենք դրա հնարավորությունը ունենք եւ Ելդաշինքը ստեղծվել է Հայաստանում փոփոխություններ բերելու համար։ Հիմա պարլամենտական ընտրություններից հետո թիվ 1 ընտրությունը Հայաստանի Հանրապետությունը Երևան քաղաքի ընտրություններն է։ Եվ մենք, այո, լրջորեն պատրաստված ենք ու լրջորեն տրամադրված ենք գնալու դրան։ Ընտրագրավը ինչքան է Երևան քաղաքի։ 3 միլիոն դրամ է։ Ահա, այդքան էլ մեծ չի։ Իսկ մի հարց էլ քննարկում։ Քանի որ ես եմ զբաղվում։ Ստաբի պետը դուք եք լինել։ Այո։ Հարց կար Զարուհի Փոստանջանի վերաբերյալ, ինչ եղավ դա։ Մենք Տիկին Փոստանջանի հետ քննարկել ենք, առաջարկ է եղել նրան միասին ներկայանալու, սակայն Տիկին Փոստանջանը որոշել է, որ պետք է Երկիր Ծիրանիով անպայման մասնակցի։ Ա ինքն իրենով։ Ա ինքն իրենով իր կուսակցության նոր բրենդը ներկայացնելով։ Մենք հարգում ենք նրա որոշումը եւ ինչու՞ չեղան հետ ընտրական process-ներ, որոնք սովորաբար 95 թվականից հետո լինում են։ Այն պատճառով, որ մարդիկ մեծամասնությունը չի զգում, որ իր ձայնը գողացել են, նա զգում է, որ իր ձայնը գնել են, դա է խնդիրը։ Ես պետք է համաձայնեմ ձեզ հետ։ Վերջին հաշվով տեսեք, հետ ընտրական process-ը ինչի համար։ Օրինակ, եթե Ելդաշինքի 2000 վստահված անձերից 500-ը հետ գային գրասենյակ ու ասեին, մենք արձանագրություն չենք բերել, չունենք արձանագրություն, չեն տվել մեզ, մեր ձայները բանը գողացել են, դրել են ՀՀԿ-ի վրա, կամ իսկ ծեծել են տեղամասում, կամ իսկ չեն թողել ես հսկեմ, կամ լցոնել են, հա, եղել են խախտումներ, այնպես չէ, որ խախտումներ չեն եղել, խախտումներ եղել են, այսինքն, բայց այնպիսի խախտումներ, որ եթե եղած լինեին, որ դա մեզ բավարար հիմք տար, որ ուրեմն այդ ձեր նշած 100 հազարավոր մարդիկ զգում են անարթարության զգացողություն են, ու դուս կգան փողոց, եւ մենք էլ զգացողություն ունենայինք, մենք դուս կգանք փողոց։ Բայց ես հետ եմ գնում իմ նախորդ մտքին, եթե կա երկու սուբյեկտ, հիմա այս մի սուբյեկտը մի միլիոն մարդ է, թե այս մի սուբյեկտը 1000 հոգի է փողտվողն ու վերցնողը, իմ համար արդեն դա էական նշանակություն չունի։ Այդ երկու սուբյեկտը ունեն կոնսենսուս։ Ես հետ ընտրական process-ի մեջ գնալով ի՞նչ եմ անելու։ Վերջին հաշվով անգամ նրանք, ովքեր փող են վերցրել, սակայն չեն ընտրել իշխանությանը եւ ընտրել են այլ ուժերի, իբր թե իրենց համատով խապել են, նրանք էլ փողոց դուրս է կողչեն։ Որտեւ ինքը իր մեջ գիտի, որ ինքը իր զայնը վաճառել է։ Դուրս գա, ի՞նչ բղավի, ասի ի՞նչ, արդարություն, ինքը իր երեխի կապական վաճառել է։ Դուրս գա, ի՞նչ խոսա։
Եվ սրանում է պրոբլեմը, եւ մեր հայտարարության մեջ մենք հստակ գրել ենք, որ այս զանգվածային ընտրակաշարքի համակարգը դա դանդաղ աշխատող ռումբ է Հայաստանի պետականության հիմքերում դրված։ Եվ եթե սրան վերջ չտրվի, եթե մենք չկարողանանք սարմատախիլ անել այս երևույթը, սա ուղղակի կործանման կարող է տանել մեր պետականությունը։ Մեր առաջինը դրա համար չեղավ այդ ընտրական process, եւ երկրորդը նաև այն ուժերը, որոնք որ իրենց մասին մեծ կարծիք էին, իրենք էլ չգնացին այդ ընտրական process-ի, որտեղ իրենք էլ են հասկանում, որ ստացել են այնքան ձայն, որքան իրենց օգտին քվեարկել են։ Ես չգիտեմ ուժ, որը պնդում է, որ իրա ձայները վերցրեն դրել ինչ-որ ուրիշի վրա։ Որևէ նման հայտարարություն չի եղել։ Հայտարարություններ կան, որ աս շատ վատասախ, սախվատն են, կեղծել են, բանման, բայց կային վստահված անձեր, տեղամասերում մենք տեսել ենք գրեթե բոլոր ուժերի վստահված անձեր, ավելին ասեմ, օրինակ կոնկրետ եթե նայեմ ենք Հայազգային կոնգրես օրոդաշինք հանձնաժողովի անդամներն ունեցել։ Ունեցել հանձնաժողովի նախագաներ, տեղականներ, քարտուղարներ։ Հիմա եթե իրանք հսկեր են process-ը, իրանք չեն ասում, որ դուրս են գալի փողոց ցույցեր անենք, բան։ Մենք վստահված անձ ենք ունեցել, մենք մեր վստահված անձի մակարդակով ենք հսկել։ Այդ ընտրական ի՞նչ process պետք է լինի, պարոն Աբրանյան։ Տեսեք, ձեր 122,000 ձայնը ձեր վաստակած ձայներ են։ Ասենք ազատ դեմոկրատների 15,000 ձայնը, էլի այո, նորմալ քաղաքացիների եւ այլն, հա, 15-20, չգիտեմ, 25,000 դուք ազնիվ ձայներ ստացածներդ իմ պատկերացմամբ դուք պետք է իրար հիմա նրանք պետք է ձեզ ողջունեն եւ դուք նրանց չպիտի ինչ որ կշտամբեք եւ այլն, բայց կարծես թե այդպես չէ։ Ուրեմն մենք որևէ մեկին չենք կշտամբել եւ նաեւ շնորհավորանքներ ենք ստացել կոնկրետ ազատ դեմոկրատների մասով, կարող եմ ասել, որ մի քանի տեխնացուններ մեզ շնորհավորել են ազատ դեմոկրատներից, եւ Տիկին Բաղշյանը եւ Սյոպա Սաֆարյանը, էլի մարդիկ, երիտասարդներ, նոր սերնդի ներկայացուցիչներ, այսինքն չի եղել նման կշտամբան, չկա նման բան, եղել են մեղադրանքներ միայն մեզ ուղված Հայազգային կոնգրեսից եւ Հայազգային կոնգրեսում ցածր մակարդակի, այսինքն ոչ առաջին շարքի քաղաքական գործիչների շուրթերով, իսկ օրոդաշինքից առաջին շարքում կանգնած քաղաքական գործիչների շուրթերով մեղադրանքներ, որ դուք բանը պրոյեկտ եք, բան, չգիտեմ, ու թվարկելով էլի պայմանավորվել եք, մարդկանց անուններ, որ այս մարդիկ են, այս խորհրդանը ձևավորել եւ այլն եւ այլն, Սերժիկը, Սանան, այսինքն նույն 25 տարվա բանը կինոն, թատրոն։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ չարձագանքենք։ Առաջին օրը չենք արձագանքել։ Շաունակել են երկրորդ օրն ու երկրորդ օրը Նիկոլ Փաշինյանը արձագանքել էր։ Մենք ասել ենք, Ժողովուրդ ջան, մենք ձեզ մաղթում ենք, առողջություն, հաջողություններ նորանոր ձեր ցանկացած նախաձեռնությունում։ Ինչ անենք, հիմա այդպես է ստացվել։ Բայց իրենք շարունակում են այդ քննադատությունը կշտամաքել։ Ես կարծում եմ, դա ըստ էության այդ խրոված մարդու տպավորությունն է իմոտ թողնում, որ եթե մենք չենք անցել, ուրեմն որ մնացած անցելը նրանք սահվատն են, դավաճաններ են եւ այլն եւ այլն։ Եվ այն մարդիկ, ովքեր որ դա ասում են, օրինակ Կարմեն Մարտիրոսյանը, հա, իրենք պետք է իդ գնան նայեն 2007 թվի ընտրությունները ոնց անցել, ու իրենք որից հետո իրենք վերցրել են մանդատները։ Իրանք հիմա կոչ են անում, կոչ են անում չվերցնել։ Ասում են, մանդատները բայց դրեք, բան, այսինքն նրանք կոչ են անում, որ Հայաստանի խորհրդանում ընդդիմություն չլինի։ Մենք պատկերացնենք երկու դուք արհամարեք այդ 122,000 122,049 մարդուն արհամարենք, որ այդ մարդիկ ճնշումների մեջով են անցել, էսի միջերի մեջով ասես անցել են, գնացել քվեարկել։ Այդ մի կողմ, մյուս կողմից էլ Հայաստանի 6-րդ գումարման ազգային ժողովը, որը պարլամենտական ազգային ժողովն է լինելու, ասենք դե մենք չենք գալիս, բանը, դուք ՀԿԲՀԿ դաշնակցություն իրար հետ բան արեք, զբաղվեք այդտեղ, կառավարեք։ Դա ում շահիցա բխում, միայն իշխանության։ Որ իրանց անհանգստացնող չլինի, փոզս փոխուշ չլինի, իրենք էլ ինչ ուզում անեն։ Դրան են էտ են ուզում, էտա իրանց։ Ես որ ընտրվել էի, էլ ինձ էլ էին կոչանում, բան։ Դու մենակ ես մանդատը դվայդի, հիմա չունի։ Որ ես գնամ ինչ։ Դա աբսուրդ է, դա անգամ քննարկում։ Դուք կարող եք ռետրոսպեկտիվ հայացք, այդ դուք մեծամասնականով եք, չէ՞, ընտրվել նախորդ անգամ։ Այնուամենայնիվ դուք կարողացել եք անել այն, ինչ խոստացել եք եւ ինչ որ պլանավորել եք 5 տարվա ընթացքում։ Ես խոսք եմ տվել պարոն Աբրամյան, որ ես լինելու եմ հասանելի падգամավոր, ես լինելու եմ պրոֆեսիոնալ падգամավոր, ես ունենալու եմ գրասենյակ Վանաձորում, ես հասանելի եմ լինելու, դուք կարող եք զանգել, նամակներ գրել, ձեր խնդիրներով զբաղվեմ։ Ին հազարավոր նամակներ եմ ես պատասխանել, յուրաքանչյուր անհատի հարցով զբաղվել, ինձ գրավոր դիմաց,
որոշ պատգամավորի աշխատանքներ եւ մյուս կողմից ընդհանուր բնույթի աշխատանք, որ ես դրական նախաձեռնություններ, ես մեծամասնական ընտրակարգով ընտրված ամենաշատ օրենք դրած պատգամավորն եմ։ Մեծամասնական ընտրակարգով ընտրված ամենաակտիվ պատգամավորն եմ 5-րդ գումարման ազգային ժողովի։ Այսինքն ես համարում եմ, որ այն ինչ ես խոսք եմ տվել, ես դա ամբողջությամբ կատարել եմ, մի բան էլ ավելին։ Բայց այդ աշխատանքը, եթե նայենք գնահատման տեսանկյունից, ոնց է դորու մարզի կտրվածքով չի գնահատվել, պաստորեն, այդպես է դուրս գալիս։ Ու դա վատ ուղերձ է ինձ։ Ոչ թե ինձ, ես էական չեմ այստեղ։ Վատ ուղերձ է իմ հետևից եկող սերնդին, որը որ կմտածեր, որ օրինակ ես էլ գնամ այդպես աշխատեմ, ոնց որ այդ մարդիկը։ Մարդիկ կգնահատեն։ Բայց մարդիկ գնահատեցին այդ առօրեական ինչ-որ բաները, մեր այն ձայները, որոնք որ ասենք մենք ստացել ենք ու պետք է ստանայինք, որքան որ հասկանում ենք մեր ուսումնասիրություններով բանով, մենք դրանից քիչ ստացանք։ Դա որոշակի այդ վատ մեսիջը այդտեղ կա, բայց ես իմ առջև դրված խնդիրները որպես խոստում, որպես պատգամավոր կատարել եմ, ու ես շարունակելու եմ։ Ես ասենք այն գծի մեջ չեմ կոպիտ ասած, այդ որ պետք է խրովել մարդկանց, ասել, «Ա, դու դուք ինչ ընտրեցիք»։ Դե այլևս ես հասանելի չեմ։ Դե հիմա դեր հալը տեսեք։ Ոչ, ես ավելի եմ հասանելի։ Ես ավելի շատ եմ աշխատել։ Ես ցույց եմ տալու, որ ովքեր որ գնացին 10000 դրամով ընտրեցին, կամ ովքեր վախեցան այդ օրը գնացին հանրապետական ընտրեցին, կամ չգիտեմ, ես իմում ընտրեցին, հա, նրանք սխալվել են։ Ես իմ աշխատանքով ցույց եմ տալու, որ դու սխալվել ես, որ այդ 120000-ը ովքեր որ ձայն են տվել դաշինքին, նախ նրանք զգան, որ իրենց մի քվեն արդարացված է, եւ այն 1.5 միլիոն մարդն էլ ովքեր ձայն չեն տվել երկդաշինքին, նրանք էլ զգան, որ նաեւ մենք իրենց պատգամավորներն ենք, նաեւ մենք իրենց ձայն ենք հնչեցնում, եւ մյուս ընտրություններին գան եւ քվեարկեն երկդաշինքի օգտին, եւ մենք ստանանք այնքան մանդատ, որը բավարար կլինի նշանակել վարչապետ, նախարարներ եւ երկիրը կառավարել։ Նաև ինչ ասում, մենք Պարոն Փաշինյանի հետ ենք դրա մասին խոսել։ Քանի որ ձեզ չեն գնդակահարել, չեն ձերբակալել, քանի որ դուք պատգամավոր եք ընտրել, քանի որ դուք հիմա գալիս եք հերոստացիով հանգիստ խոսում եք, ուրեմն մի բան կա։ Գիտեք, մենք ես անընդհատ այն լոբինգն եմ տանում, որ պետք է նոր քաղաքական մշակույթ մտցնել։ Դա էլ է հին քաղաքական մշակույթի մաս, այդ որ բանը, ուրեմն դուք ու էլի այդ абսուրդների մեջ է տեղավորվում, եւ Վանաձոր ինտրուցիոններից հետո իրենք մեր մասին ինչ խոսակցություններ կան, որ դուք պրոյեկտ եք եսեք ենք, երբ որ մա բոլորը տեսան, թե ինչտեղ ունեցավ այնտեղ մեր հետ, բոլորն ասել հասկացան, այն ասին, լավ, այդ խոսակցությունը դադարեցին, բայց էլի մարդիկ ինչ խոսակցություն ասես տարածում, որը քաղաքական տեխնոլոգիա է, քաղաքական տեխնոլոգիա կոնկրետ մարդու անունն է փչացնելու, անվանարկելու ու իրանից ձայներ տանելու, միշտ արվելա, միշտ արվելու է։ Դա մարդ հիմա մենք, օրինակ ես այդ կոմունակիստն եմ, դաշինքում ես դրա ռոբինին եմ անում, որ մենք չպիտի պատասխանենք որևէ այդպիսի մեղադրանքի բանի, պետք է ժպտալ, շարժվել առաջ, կսկսվի 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքները, դաշինքի 9 մանդատները այնպես կաշխատեն, որ այդ ամեն ինչը կվերանա ուղղակի, մարդիկ կհասկանան, որ այդ ամեն ինչը անլուրջ էր ուղղակի այդ խոսակցությունը։ Վերջին հարցը շատերը ծիծաղում են, բայց ես կարծում եմ, որ հիմա պետք է նախապատրաստվել նաև 2022 թվականի ընտրություններին։ Մարդիկ ասում են, չէ, հələ մասիկ եղել, եւ ըստ ձեզ պետք է լինի, ինչպիսի ընտրակարգ պետք է լինի, ամբողջական մեծամասնական, թե այնուամենայնիվ ռեյտինգայինը պետք է լինի, բայց ամբողջ հանրապետություն։ Գիտեք, ես կարծում եմ, որ մեծամասնական ընտրակարգը վատ ընտրակարգ չի, բայց դա մեթոդաբանություն ունի։ Օրինակ, եթե Հայաստանի Հանրապետության տասները բաժանվեն 101 միամանդատ ընտրական տեղամասերի, բավականին կփոքրանան դրանք, եւ եթե հնարավոր կլինի քաղաքական քարոզարշավ անել նաեւ, գնալ տնետում մարդկանց հետ զրուցել, որտեվ ամեն տեխնոցում դրա հնարավորությունը կունենա։ Երբ որ տարածքը մեծ է, հեռու է, շատ փող է պետ, որ դու գնաս, հասնես Եսիմուր, 5 հոգու տեսնես կամ չտեսնես, բան, դա լրիվ ուրիշ պատմություն է։ Այսինքն, այդ իմ ասածը բրիտանական համակարգն է։ Եվ մյուս համակարգը, որ լինի ամբողջական պրոպորցիոնալ, այսինքն համամասնական, որ իմանան գնում ենք բրենդ ընտրենք։ Այդտեղ, տեսեք, այդտեղ հանրապետական գործակցություն չկա, որտեղ ինչպես որ արդեն նշեցի, հանրապետական գուսակցությանը ձայն տվող չկա որպես բրենդ։ Կա ձայն տվող մարդկանց կոնկրետ, ես ինչ ես ինչանը, բարերար ահա, չգիտեմ ես շատ եւ բան, ահա, իր ախանութում մեզ անվճար բան են տվել, էսա, էս են իրանք։ Եվ քաղաքականության հետ որևէ աղերս չունեն։ Եվ այս առումով մենք պետք է ամեն ինչ անենք, որ այս ընտրական օրենսգիրքը, որը իբր թե մի ընտի մոդեռն եվրոպական, պետք է ամեն ինչ անենք, կարծում եմ, որ այն ինչ խնդիրներ եղել են, դրանք վերացնենք։
Բայց սա մյուս կողմը էլի ուզում եմ չմոռանանք վերջին հաշվով, երևի թե 95 թվականից այս կողմ չի եղել նման բան, Երևան քաղաքի 4 տարածքներից ընտրվել են ընդդիմադիր պատգամավորներ, մեծամասնական ընտրակարգ։ Այսինքն նաև լավ կողմեր ունի այս ընտրակարգ, այնպես չի, որ ինքը ամբողջությամբ վատ բան է։ Պետք է նայենք, պետք է քննարկենք, տեսնենք օրինակ ինչ անել, որ ավելի բարելավվի եւ այն հնարատավոր երևույթները, որ կան ու միշտ լինելու են, դրանց հնարավորությունը նվազեցվի։ Այդ անցքերը, որ իրանք օգտվում են, դա նվազեցվեն, սահմանափակվեն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեր բարեկամներ, իմ զրուցակիցն էր ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Մենք կհանդիպենք երկու շաբթի օրը, ցտեսություն։